Պատկերացում էր չունեի, թե ինչի ականատեսը պիտի դառնամ մտնելով դատարանների արխիվ ուսումնասիրելու անկախ Հայաստանի առաջին տարիներին քննված քրեական գործերը, երբ անմեղության հայկական ծրագիր կազմակերպությունը հետքի հետ նախաձեռնեց խեղված ճակատագրեր հոդվածաշարը։ Մեր ընտրությունը կանգ առավ մահապատժի ու ցմահ ազատազրկման դատապարտված այն անձանց գործերին, ովքեր պնդում են, որ դատական սխալի հետևանքով են հայտնվել ճաղերի հետևում կամ կրում են չափազանցված պատիժ, պայքարում են իրենց գործերի վերաբացման համար։ Սողոմոն Քոչարյան, Արցախյան պատերազմի մասնակից երկրորդ կարգի հաշմանդամ, հետախույզ, 1995 թվականին դատապարտվել է մահապատժի մեղադրվելով պարսկահպատակ ադրբեջանցու Իրաջ Փուր Միրզաբեկի սպանության մեջ։ Մեղադրանքը պաշտպանած դատախազ Ժիրայր Խարատյանը 19 տարի անց բացահայտել է, որ 1995 թվականին Հայաստանում Իրանի դեսպանը պատժի առավելագույն չափն է պահանջել հակառակ դեպքում սպառնացել մեծ սկանդալ բարձրացնել։ Հետախույզին ներում շնորհելու խնդրանքով տասնյակ հայտնի մարդիկ դիմել են Հայաստանի Հանրապետության նախագահին, բայց պատասխան չեն ստացել։ Հիվանդությունից մահացել է նրա կինը, 2014-ին ինքնասպան է եղել 19-ամյա աղջիկը։ Մհեր Ենոքյան, 1996 թվականին Երևանի բժշկական ինստիտուտի 3-րդ կուրսում 20 տարեկանում նա մեղադրվել է համակուրսեցու սպանության մեջ դատապարտվելով մահապատժի։ Ոչ դատարանում, ոչ էլ մինչ օրս իրեն մեղավոր չի ճանաչում։ Մեղադրանքի ու դատավճռի հիմքում նույն գործով մեղադրյալ Արամ Հարությունյանի 4 անգամ փոփոխված ցուցմունքն է։ Այս գործով չեն կատարվել անհրաժեշտ փորձաքննություններ, մատնահետքաբանական, հոգեբանական, քնչական փորձարարություն։ 15 տարի անց պարզվել է, որ գործով ներգրավված ընթերակներից մեկը գոյություն չունեցող անձ է եղել, սակայն վճռաբեկ դատարանը մերժել է այդ հիմքով բեկանել 1996 թվականի դատավճիռը։ Մհերը 2 անգամ խցակցի Ղարաբաղյան պատերազմի մասնակից Սողոմոն Քոչարյանի հետ դիմել է փախուստի։ Ազատության մեջ նրանք չեն կատարել որևէ հանցավոր արարք։ Պետք է լինել հանցագործ եւ հանցանքանել, որպեսզի հասկանան ինչա կատարվում։ Ես կարող եմ միայն մտածել եւ ենթադրել ինչա կատարվում, որովհետեւ անձամբ ես հանցանք չեմ գործել։ Ամենայն դեպքում ես մարդասպան չեմ եւ մարդ չեմ սպանել։ Դրա համար եթե նկատի ունեք ցանրագույն հանցանքը մարդասպանությունը, ես չեմ կարող ասեմ ձեզ, որովհետեւ ես ինքս մարդասպան չեմ։ Իսկ ենթադրել, թե ինչ է կատարվում հոգեբանության հետ եւ ուղղի հետ, ես կարող եմ մենակ թեորիապես եւ ոչ ավելի։ Ցմահաբան տարկյալները պնդում են, որ փախուստները ակցիաներ են իրենց քրեական գործերի վերաբացման համար։ Ենոքյանը ստեղծագործում է, հերակա սովորում է հայ-ռուսական սլավոնական համալսարանի իրավագիտության ֆակուլտետում, թղթակցում է հետք ինտերնետային թերթին, 3 գրքի հեղինակ է։ Արթուր Մկրչյան, դատապարտվել է մահապատժի 1997 թվականին մեղադրվելով 5 ծառայակիցների սպանության մեջ։ Դատավճռի հիմքում նախաքննության ժամանակ տրված նախկին զինվորի ինքնախոստովանական ցուցմունքներն են, որոնք նա տվել է ծեծի ու խոշտանգումների հետևանքով նրա աչքի առաջ մոտ 2 ամիս բռնություն է կիրառվել։ Մեկ այլ զորամասում ծառայող իր հարազատ եղբոր նկատմամբ քրեական գործ է հարուցվել նրանց հոր Համբարձում Մկրչյանի հանդեպ։ 14 օրին սպահեցին, մեկը 2-ի վրա, հա, փակտեր 4 պատ, 14 օրվա ընթացքում գոնե մի րոպեով ձեռնաշղթաները չհանեցին, թե ծեծու ջարդը, թե ասենք քննելա, հիմնելա կամ պարկելա, նստելա, ոչ մի դեպքում ձեռնաշղթաները չէին հանել։ Ոստիկանության աշխատողներ կային, հա, զինվորական, զգում էին, հա, այդ տարածքում տեր, ու ամեն մեկը գալիս էր, էական չի, ասենք, գիտեն ինչ է եղել, չգիտեն ինչ է եղել, տեն ամեն, ասենք, ձեռնաշղթաներով այդ կմտնեիք ծեծեին, ուղղակի, արա, այսինչ է սարել ու տրորեցին անցան, մի անգամ ներարկեցին, ընդհանրապես, ասենք, չեմ հիշում, ներարկումից հետո, ոստիկանությունում, ներարկումից հետո հիշում եմ ահավոր ցավ, հանգիս կարային ուղղակի, ասենք, դիպչեին ձեռքիս, ու ինձ թվում էր ոսկորներս ջարդվում են։ Ժողների հարազատները չեն հավատում, որ Արթուրն է սպանել իրենց երեխաներին։ Տարիներ առաջ Արթուրի մայրը ինքնահրկիզման փորձ է կատարել նախագահական նստավայրի դիմաց։ Ինձ արդեն գնդակարություն էին տվել։ Ջանգիրյանը եկավ, ես էի Ջանգիրյանն էր, թիկնապահը, հարցրեց մեծ փողերի մասին, հարցրեց նարկոտիկների մասին։ Հիմա չես ասում, օքեյ է։ Ես նաև պատասխանեցի, որ
Դրա համար դու ես փող ստանում, ես չեմ փող ստանում։ Քո աշխատանքը, եթե ես պետք է կատարեմ, դու մեզ պետք է դատավորին։ Տասնութ տարի անց նախկին զինդատախազ Գագիկ Ջահանգիրյանը հետքին տված հարցազրույցում ասել է, չեմ բացառում, որ միգուցե երկուսին սպանել են ուրիշները, բայց այն, որ Արթուրը մեղավոր է 3 զինվորների սպանության մեջ, ես դրանում ոչ մի վարկյան չեմ կասկածում, չեմ էլ բացառում, որ նախաքննության ժամանակ բռնություններ են եղել, ասել է Գագիկ Ջահանգիրյանը։ Հիմա չեմ ուզում օպերատիվ տեղեկատվություններ ասել, բայց այդ դիրք եկած մարդիկ ըստ էության եկել են Արթուր Մկրտչյանից զենքեր գնելու համար։ Ահա։ Չեմ բացառում, որ երկուսին էլ այդ զինծառայողներից սպանել են ուրիշները։ Բայց որ 3 զինծառայողի սպանության մեջ Արթուր Մկրտչյանը մեղավոր է, ես դրանում ոչ մի վարկյան չեմ կասկածում։ Սոդակ Պողոսյան, երկկողմանի ծնողազուրկ նախկին զինվորը ցմահ ազատազրկման է դատապարտվել 2005 թվականին մեղադրվելով համաճարայակցի ու մտերիմ ընկերոջ Կարեն Պետրոսյանի սպանության մեջ։ Ցոլակը չի ունեցել փաստաբան, չի ունեցել թարգմանիչ, չի ունեցել ծնողներ։ 4 ամիս տևած նախաքննությամբ կատարվել է միայն 1 փորձաքննություն, այն է դիակի դատաբժշկական փորձաքննությունը, որով հաստատվել է, որ մահը վրա է հասել մեխանիկական շնչահեղձության հետևանքով։ Գործում չկա իրեղենապացույց զինվորական գոտու փորձաքննության արդյունքը, թե ում մատնահետքերն են այնտեղ։ Ցոլակը դատարանին հայտնել է, ոստիկանություն տարանգիշերով երևի մի 12 հոգի էինք, մեքենայի մեջ չէին թողնում, իրար հետ խոսեինք անգամ։ Ռազմական ոստիկանությունում ոչ թե ծեծում էին, այլ սամասուդ էին անում, որ մեզ մեղավոր ճանաչենք, ստորագրենք, որ մենք ենք կախել Կարենին։ Այս վարկածին չեն հավատում նաև դուժովի հարազատները։ Սա էլ գիտեն, ոստիկանությունում իր ձևի են ծեծում, բարերով բացատրելու բան չեն։ Վերջն էլ որ եկա, վրես կապտուկներ կար, արձանագրեցին ներքև են, երեկը գցել են գործի մեջ։ Արեն Չատինյան, ցմահ է դատապարտվել 2008 թվականին 21 տարեկանում մեղադրվելով տաքսուվարորդի սպանության մեջ, իրեն մեղավոր չի ճանաչել, մինչ օրս էլ պնդում է, որ սպանություն չի կատարել, անհայտ է մնացել սպանության մոտիվը, սպանության վայրում տաքսու մեջ հայտնաբերվել են բոլորովին այլ մարդու մատնահետքեր, ով գտնվում է հետախուզման մեջ, սպանված տաքսիստը թալանված չի եղել, նախկինում ծանոթներ չեն եղել, թշնամանք չեն ունեցել Արենի հետ։ Գործը վարող Հայաստանի Հանրապետության ոստիկանության քնչական գլխավոր վարչության Արաբկիրի քնչական բաժնի կառավարագույն գործերով ավագ քննիչ ոստիկանության մայոր Բաբկեն Մարտոյանին 1 տարի անց 2009 թվականին մեղադրանքի առաջադրվել 1 այլ գործով ապացույցները խեղաթուրելու մեղադրանքով։ Նա դատապարտվել է 4 տարվա ազատազրկման։ Արեն Չատինյանի մայրը Տիկին Ալան գտնում է, որ նույն կեղծիքներն էլ իր որդու գործում են թերևս արվել քննիչի թեթև ձեռքով։ Հայկ Թորոսյան, ցմահ ազատազրկման է դատապարտվել 2005 թվականին 20 տարեկանում մեղադրվելով ոստիկանի սպանության մեջ, այս պատմության հիմքում գումարի պարտքն է բանակում նայողների, լավ տղաների, հարց լուծողների առկայությունը, փչացվելու, բռնաբարվելու սպառնալիքի տակ կատարված մի շարք արարքներ, որոնք սակայն դատարանի կողմից իրավական գնահատականի չեն արժանացել ըստ գործով փաստաբանի։ Նյութերում կան հարցաքննված զինվորների վկայություններ այն մասին, որ դեպքից 2005 թվականի սեպտեմբերի 23-ի լույս 24-ի գիշերից մի քանի
օր առաջ զինծառայող Հայկ Թորոսյանին տղաները տեսել են մտամոլոր անգամ լաց լինելիս, կան վկայություններ, որ Հայկը այլ զինվորներից պարտք է խնդրել, մինչև զորամասը թողնել է, սակայն չի կարողացել անհրաժեշտ 5000 դրամը հայթայթել ու հանձնել իր վրա փչացնելու սպառնալիք դրած տղաներին։ Իր հետ կատարվածը նա չի հիշում։ Մեկ տարի առաջ Հայկը ուղեղի կաթված է ստացել բանտում, վտանգված է նրա կյանքը, շատ թույլ է տեսնում, աջ ձեռքը չի աշխատում։ Տիգրան Ավետիսյան, Արցախյան պատերազմի մասնակից Տիգրան Ավետիսյանը 20 տարի է գտնվում է Նուբարաշենի բանտում, 1995 թվականին ձերբակալվել է ինքնակամ ներկայանալով ոստիկանություն, Տիգրանը մեղադրվել է Վահան Հովանիսյան գումարած 30 գործով դատապարտվել մահապատժի, մեղադրվելով 2 ոստիկանի սպանության մեջ։ Փաստաբան Պողոսովայի ճառում կարդում ենք. Իմ պաշտպանյալի ինքնախոստովանական ցուցմունքը կազմվել է նրա գլուխը ջարդելուց ու ծնոտը կոտրելուց հետո։ Գիշերը քննիչը հարցաքննել է նրան առանց փաստաբանի ներկայության, կազմվել է ձևական արձանագրություն փաստաբանի մասնակցության հրաժարման մասին։ Դատարանների կենտրոնական արխիվում պահպանվել են միայն 31 անձանց մեղադրական եզրակացությունները, մոտ 150 էջանոց դատավճիռը և ընդամենը 5 հատոր, 16-ից 20-րդը, 15 հատոր ոչնչացված է։ Արթուր Քոչարյան, Ավետիք Թումանյան, Սուրիկ Չովանյան։ 19-ամյա նախկին զինծառայողները դատապարտվել են ծմահ ազատազրկման 2004 թվականին մեղադրվելով համաճարայակցին Արթուր Մեսրոպյանին կախելով սպանելու մեջ, սակայն ինչպես նախաքնության, այնպես էլ դատավարության ժամանակ հերքել են իրենց մասնակցությունը դեպքին, պնդելով, որ անմեղ են։ Մենք երեքով ենք դատապարտվել ծմահ ազատազրկման առանց որևէ հիմնավոր ապացույցի, մեզ դատապարտեց առաջնահերթյալի դատավորը ծմահ ազատազրկում։ Մենք փորձեցինք մեղադրող կողմին պահանջել, մեղադրող կողմից պահանջել, թե ինչն է մեզ ձեզի ստիպում, որ մեզ դատեք, որևէ մի հիմնավոր ապացույց բերեք, որ կհիմնավորի էլի մեր ներկայությունը դեպքի վայր։ Չկարողացա մեղադրող կողմը ոչ մի հարցի չպատասխանեց։ Ավետիք Թումանյանի ու Սուրիկ Չոբանյանի պատժաչափը վերաքննիչ դատարանի դատավճիռով փոխարինվել է 15 տարվա ազատազրկման։ Սպանության մոտիվն ըստ մեղադրանքի ծառայակիցների միջև ծագած վեճն է եղել։ Մեղադրական եզրակացությունն ու դատավճիռը հիմնված են ծառայակիցներից մեկի Անդրանիկ Կարապետյանին մոտ 6 անգամ փոփոխվող ու պարբերաբար լրացվող ցուցմունքների վրա։ Ասում են մենք ինչ ասենք, դու պետին ասա, Գասպարյան Վովային, ոստիկանության պետին, գոմա լավ կնի, դու շուտ կազտվես, կգնաս տուն, աղբրետ էլ ուր դեղում ես, ամեն ինչ լավ կնի, ես ասի, ուրիշ չեմ կարարես, ուրիշին, խոսքի իմի ես, այդ Անդրանիկ Կարապետյանը ցուցմունք տվեց, պետի ես էի էտի ասե, տենց։ 15 հատարանոց քրեական գործում մոտ 15 փորձակնության եզրակացություն կա, սակայն դրանցից որևէ մեկում հայտնաբերված չէ Ավետիք Թումանյանին, Սուրիկ Չոբանյանին եւ Արթուր Քոչարյանին պատկանող մասնիկ։ Մատնադրոշմային փորձակնության արդյունքներով հաստատվել է, որ դիակի վրա հայտնաբերվել են չբացահայտված մատնահետքեր։ Էմիլ Չիվչյան, 18-ամյա շարքային մոտ 80 օր Վանաձորի զորամասերից մեկում ծառայության անցած Էմիլը դատապարտվել է 2003 թվականին մեղադրվելով զորամասի իրերի պահեստի տնակում համաճարայակիցներից 3-ին, Արման Դավթյանին ու եղբայրներ Լևոն ու Համլետ Բարսեղյաններին կանխամտածված դիտավորյալ սպանելու մեջ։ Մեղադրանքի ու դատավճիռի հիմքում Էմիլ Չիվչյանի ինքնախոստովանական ցուցմունքներն են տրված նախաքննության ժամանակ, որոնցից սակայն հրաժարվել է դատավարության ընթացքում, պնդելով, որ դրանք տրվել են խոշտանգումների, վախի, ընտանիքի հետ հաշվե հարդարի սպառնալիքի տակ։ Էմիլը դատավարությունից սկսած մինչ օրս պնդում է, որ անմեղ է և չի կատարել սպանություն։
Այս մարդիկ պայքարում են իրենց քրեական գործերի վերաբացման համար, սակայն դեռ անարդյունք։ Այս բոլոր գործերի վերջում գրված է իրեղեն ապացույցները ոչնչացնել արտահայտությունը, մինչդեռ օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 1989 թվականից մինչև 2010 թվականը երկարատև ցմահ ու մահապատժի դատապարտված շուրջ 260 դատապարտյալ է ճանաչվել անմեղ իրեղեն ապացույցների պահպանման, նաև գործերի վերաբացման շնորհիվ։ Thank you.